Մայիսի 7-ին քրեական ոստիկանության գլխավոր վարչության ծառայողները ստացել էին օպերատիվ տեղեկություն, որ գիշերը Արագածոտնի մարզի Փարպի գյուղում պատրաստվում է բնակարանային գողություն։ Տվյալն իրացվեց ոստիկանության Աշտարակի բաժնի ծառայողների հետ։ Նախապատրաստական աշխատանքից և նախազգուշական միջոցներից հետո իրավապահները սպասեցին իրադարձությունների զարգացմանը։ Փարպի գյուղի գիշերային անդորը խաթարվեց ժամը 23-ին մոտ, մայրաքաղաքում հաշվառված, սակայն փաստացի բյուրեղավանում բնակվող 41-ամյա տղամարդը արդեն կոտրել էր ժամանակավորապես անբնակ տան Եվրոպատուհանը, մտել և նախապատրաստվում էր գողանալ էլեկտրական գործիքներ ու շինանյութ։ Սակայն հենց այդ պահին իրավապահները միջամտեցին։ Գողությունը մնաց փորձ, 41-ամյա տղամարդը ձերբակալվեց, տեղափոխվեց ոստիկանության Աշտարակի բաժին, որտեղից էլ կազմված փաստաթղթերի հետ ներկայացվեց Արագածոտնի մարզային քննչական վարչություն։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։